Մամավոր կապը վարչության նիստ է հրավիրված եւ նաեւ քննարկվելու է Անդրանիկ Քոչյանի հարցը, սա իրականության համապատասխանում է եւ նախորդ նիստում նաեւ ձեր հարցն է քննարկվել, նկատի ունեմ ելույթներ եղել են ձեզ հետ կապված նախորդ նիստում։ Իմ հարցը ինքնակնդադարության ենթատեքստ շրջանակներում ձեզ նույնպես անդրադարձ եղել է ուզեկույցը ներկայացրել կորպուսյան գործունեության, որը ձեզ մոտ նստած է։ Ես կարող եմ կոռուպցիոն գործունեության ուզում եմ շատ կարևոր հարցը։ Կոռուպցիոն գործունեության ուզում եմ առադառնալ, կլինեն գործընկերներ, չեն լինի գործընկերներ, կլինեն լրատվամիջոցներ, որոնք որ պարբերաբար կբարձրաձայնեն կոռուպցիոն գործընթացներ որոշակի։ Շատ կարևոր է, որպեսզի, գիտեք, մենք մաքսիմալ կարողանանք օբյեկտիվ գտնվել նմանատիպ գործընթացներում, որովհետև շատ դեպքերում նույնիսկ ասենք դատական գործեր են լինում սուտ հայտարարությունների հետ կապված, ես էլ հասկանում եմ, ես տենց համապատասխան կերպար եմ ինքս ինձնով, որպիսի այդ կոռուպցիոն այդ վատ թեմաները իմ հետ կապվեն, շատ, չգիտեմ, երևի տենց բան եմ, տեսքով համապատասխան եմ, էլի այդ գեղեցիկ, հա, միգուցե, տեսքով, արտաքին տեսքով համապատասխան եմ դրան, բայց ուզում եմ վստահեցնել, ես միշտ պատրաստ եմ բաց խոսել որևէ թեմայի մասին, որի մասին կցանկանաք, Անիֆի մասին, իմ մասին քննարկում չեմ հիշում, իմ ներկայությամբ չի եղել տենց քննարկում, իսկ վարչության նիստերը, ես ասում եմ, ես պատրաստ եմ ամեն անգամ, երբ որ նման, որովհետև հասկացել եմ, դա է միակ միջոցը, որովհետև այդ սուտը, այդ կեղտոտ ստոր, ոնց էլ նկարագրեմ, այնպես վատ բառեր չեմ ուզում, ավելի ասեմ ճղճիմ, այո, այդ ստերը, որոնք որ որոշ անձինք փորձում են անընդհատ ներկայացնեն իրենց ինչ-որ խնդիրներ, կներեք, թողեք ավարտեմ, իրենց ինչ-որ այնպես անձնական խնդիրներ առաջ տանելու համար, Ես կարծում եմ, որ ես պատրաստ եմ անընդհատ դրան առադառնալ, բայց առարկայական խնդրում եմ, եթե կան այնտեղ հարցեր, բազմաթիվ ես նմանատիպ բառապաշար երբեւե չեմ ապրել։ Պաշինյանի միջև էլ են սեփքում, պարոն Ավինյան, ձեր եւ Պաշինյանի մեջ արդյոք ամեն երեք շաբթի օրը քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նիստ է։ Պարոն Ավինյան, 2022-ին երբ որ կարծում եմ հետեւյալը կարող եմ ասել, օրակարգի մասին եւ ընդունված որոշումների մասին նիստից հետո միշտ լինում է հաղորդագրություն։